իմ շատ սիրելի հետևորդներ ջան, այսօր ունենք երկու փաթեթ արագ-արագը բացեմ ձեզ համար։ Տեսնենք թե ինչ են այսօր դրել ինձ TT's բուտիկից։ Գնացինք, ինչպես տեսնեք, ես մի հատ արդեն դուբլ արել եմ սխալ, բայց նորից ենք բացում։ Բացում ենք փաթեթը շատ նուրջ, որտեղ մենք կանացի պետք է մեզ պահենք։ Այսպես։ Եվ տեսնենք թե ինչ է դրել մեզ TT's բուտիկը։ Գնացինք։ La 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 la. Da, ce sunt voi? Espes, testing sa incea. Este la ei. Selin, Selin. Aha, sa Selin e jogovur, sa lux copie. Sa papa. Սելինը բրենդ է, բոլորը գիտեք, բայց սա հենց Սելինը չէ, սա Սելինի լյուքս կոպին է, այսինքն Կորեայում չէ, կներեք, Պեկինի գործարանինն է, բավականին բարձր որակ ունի, այնպես որ շատ շնորհակալ եմ, large-ն եմ դրել, ես սիրում եմ oversize, թույնա, ինձ գրեք, տեսնեմ Սելին սիրում է կարասյարակ, թե չէ, որտեղ ինքը աշխարհի հռչակ բրենդ է, թույն բրենդ է, շնորհակալ եմ, շատ սիրուն լուքեր կավակեմ սրանից, սա ինչ է, շնորհակալություն, այս ինչ է, տաբատ. Շնորհակալ եմ շատ։ Տեսնենք սա ինչա։ Ես ռանք ինձ։ Ես մեկ ինչ որ մեծ ա։ Ես աչքի սետ ու ծեցային ա։ Իրեք ինձ ինչա։ Ահա, տեսնենք ես ինչա։ Էդո գլատլային է։ Սպարտիվ կոյա ոնց որ։ Սպարտիվ կոյա, Էդո գլատլային, ես նեզ ուզիմ, որ Էդո ծեցային նվերնեն ուղարկում։ Զիմնի այ տեսենք, ես տաբատնա։ Այդ կան։ Ես էլ վերխնուվող, իչ լավնա վերխը, տեսեք։ Ռուվեց։ Վայ բոմբ, մերսի շատ շատ շատ։ Էջա անպայման կթողնեմ տակը, բավականին լավ մեծ էջա, ապրանքներից գոհ եմ, հատկապես մի հատ անկեղծ ասեմ, շատ ուրախացա Էդո ջաջայի, այս վերջը, ծաղի համար ուրախացա, շալվարից համար ուրախացա, սև սենց տապատ չունեի, մեկ էլ շատ ուրախացա Սելինի համար, որ կուզեի ես էլ իսկական Սելինիներ, բայց իսկական Սելինի մայկանները մոտ $9,000 են սկսում, այնպես որ սպասենք մի քիչ հարստանանք, անցանք մյուս փաթեթին, սյո,